Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77. Բարև ձեզ, այսօր լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում է հայտնվել ռուսական դոսիե կենտրոնի հրապարակած տեղեկությունը։ Ըստ դոսիեի հրապարակման Ռուսաստանը գործակալներ ունի Հայաստանի համարյա բոլոր պետական կառույցներում։ Հաղորդվում է, որ հեղինակներին հաջողվել ուսումնասիրել գաղտնի փաստաթղթեր, որոնք նրանց տրամադրության տակ են հայտնվել, Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության քարտուղարությունից։ Այս տեղեկությունը հետարքիր է, բայց առավել հետարքիր է դիտարկել Հայաստանի ներքաղաքական զարգացումների ֆոնին, ինչն էլ մենք կփորձենք անել քաղաքագետներ Արմեն Հովանիսյանի, Գոր Հակոբյանի և ազգային ժողովի պատգամավոր Անուշ Բեղլույանի օգնությամբ։ Բարև ձեզ։ Ծանոթ ես Արմեն այդ դոսի հրապարակման Անկեղծ ասած, եթե այսպես նախնական կարծիքս, մի քիչ շարադրանքը եւալ են եւ փաստարկները ինչ պարզունակի, եզրակացությունը բացահայտ է այստեղ, որովե կասկած չկար եւ դա հետո ընթերցածը մեծ նորություն չէ ոնց հա, բայց շարադրանքը եւալ են մի քիչ պարզունակության եւ այսպես բացահայտ բաների շարադրման վերաշարադրման տպավորություն թողեց։ Ես անկեղծ ասած կուզեի ինչ որ իսկապես բացահայտումներ լիներ, ինչ որ անհայտ հանրությանը եւ ինձ, բայց այդպեսի բան գրեթե չկար, դա շատ հայտնի բան է, որ մեր հանրության մեջ եւ պետական ապարատում եւ ամենուր Ռուսաստանի Դաշնության շահերը սպասարկող այս կամ այն կերպ Դե հետխորտային բոլոր երկրներում, բայց Հայաստան այստեղ առաջամարտիկ է կարծես տեստայի հարաբերական։ Հետից հետաքես մեն այն պահը, որ ասում է Ադրբեջանում մեր ոչ չի ստացվում, կարծես դիմադրություն կա։ Փորձում ենք այնտեղ, բայց այդպեսի փայլուն արդյունքներ ինչպես Հայաստան, այդ է միակ բանը, որ ինձ իսկապես նորություն որպես հնչեց, և ես հակված եմ հավատալ, որ այդպես էլ մոտավորապես երևի կա, որովհետև մեր մոտ նախ հանրային իմունիտետ չկա դեպի ռուսական դաշնություն, իր քաղաքականությունը եւ այլն։ Եվ երկրորդը, քանի որ մենք այդ ծիրի մեջ ենք պահուց արդեն ՀԱՊԿ-ով, իմ հետո արդեն ԵԱՏՄ-ով եւ այլն, թվում է, թե դու չես կարող մի ընտանիքում ապրել եւ պայքարել ընտանիքի մյուս անդամների ազդեցության դեմ։ Այսինքն շատերը դա դիտակում են բնականաբար։ Ոնց երկու, ասենք, փորեղբոր տղաների փոխհարաբերություններ։ Ինչը իհարկե մենք հետևանքները հիմա էլ ենք զգում, ինչ կգնալու այդ հետևանքները ծանրանալու են։ Եվ ես կարծում եմ, որ մենք վաղ թե ուշ պիտի կողնորոշվենք, մենք ուզում ենք մեր սեփական տան մեջ ապրել, թե իսկ այդ հրապարակման հայտնվելու փուլի այս շրջանի մեջ որևէ կապ տեսնում ես որքան հասկում եմ շարք է հա իրենք գնում են պետություն առ պետություն նախքին խորհրդային միության վերջը հասավ մեզ եւ չորրորդ մասը էլի որը վերաբերում է հայաստանը հա սա շարք է եւ այս շարքը կապված է Բելարուսի խթանիչը Բելարուսի իրադարձություններին այսինքն նայեք ռուսները ոնց են միջամտում մեխանիզմներ են, չէ, առաջին Վրաստանի մասն էր առաջին։ Կարծեմ երրորդը Վրաստանին է։ Հա, բայց այդ Վրաստանը, օրինակ ասենք, որ Պատրիոտի Գրուզիա այսպես կոչված, դա ռուսական պրոյեկտ է, նախագիծ է, դա հայտնի բան է։ Բայց այսպեսի բացահայտ, օրինակ, բավական հետաքրքիր է, նույնիսկ ֆինանսավորման աղբյուրներ է։ Եկեքսյան բանկա ինչ որ։ Հա, ֆինանսավորման, դե ցանկացած Հայաստանում էլ, եթե դուք տեսնեք որևէ խմբավորում խոսում է ամբողջ օրը ավանդույթից, ազգային, չգիտեմ ինչ, արվամոլներ, չգիտեմ ինչ, դուք 100% կարող եք համոզված լինել, որ արդեն, որ հա, հետ կտանում է դեպի ռուսական դեսպանատում։ Դա սպეციფიկ թեմա է։ Հետաքրքիր է, շատ։ Ինչ որ արտարոց բան նկատեցիր այդ հրապարակում։ Ոչ, ես մեծ ամասամբ համաձայն եմ Արմենի հետ, կոնե անունների մասով, թե՞ չէ, դա այդքան էլ բան չէ։ Այստեղ ուղղակի հենց այդ է, եզրակացության առումով, փաստերի առումով, մի քիչ տարօրինակ չէր, բայց երևի դա էլ պետքա լիներ, որ մի ամբողջ հսկայական թեզ առաջ էր քաշում, այն կային պատճառը, որ ինչ-որ մեկի մոտ հայտնվել է ինչ-որ մեկի անձնագրի պատճենը։ Գուցե դա իմաստ ունի, ինչու է ինչ-որ մեկի անձնագրի պահվում, բանը, այսինքն երևի միակ նորությունը այդ է, որ երևի արտաքին հետախույզության իրենց բաժինները, երբ որ մարդկանց մասին ինֆորմացիա են հավաքում կամ
հավաքագրում են կամ հետևում են, անպայման չգիտես ինչու, անձնագրի պատճենը պահում է ես այդքան։ Ասում դա հետ սովետական ֆենոմեն է։ Ես ավարտել եմ։ Ամուսի համար տակացրեցինք բավականին թեմա, չէ՞, որ կոմֆորտ վիճակում լինես։ Ես շատ կոմֆորտ վիճակում եմ իրականում։ Բայց պիտի առաջ գնանք անպայման, փորձելով արդեն գալ այն եզրագծին, թե մեր ներքաղաքական զարգացումների հետ կապենք, չկապենք, ինչ ազդեցություն կարող է թողնել, կամ ինչ ընկալում է կոմոդ ձևավորվել դրանից։ Ես որպես տեղեկատվության հետ աշխատող մարդ մասնագիտորեն, ես պետք է ասեմ, որ ես ցավում եմ, որևէ հիմք չունեմ կասկածելու, որ դոսիե կենտրոնը իրոք անկեղծորեն ինչ-որ դոսիեների տիրապետում է, ես ցավում եմ, որ այսպիսի ցածրորակ վերլուծություն և ցածրորակ հետախուզական նյութ է տրամադրվել այդ այսպես կոչված գեներալին, ես նույնիսկ չգիտեմ, այդ գեներալի դոսիեն է դա թե ոչ, դա մենք միայն կարող ենք հիմք ընդունել այս հրապարակումը, բայց ես որպես հին տեղեկատվական մասնագետ մի բան արեցի և հիմա այդ բացահայտումը ուզում եմ հենց առաջին լրատվականի եթերում անել և էքսկլուզիվ դա կլինի այդ բացահայտումը։ Ես Google-ում ուղղակի ինչ էքսկլուզիվ Google-ում փնտրեցի հենց այդ այսպես կոչված Maximova-ի մեջբերումը, որը ինքը կարծես թե ուղարկել է այդ գաղտնի խողովակներով և ես գտա Независимый газетаի հոդված, նույն տեքստը 100%-անոց համընկնող, որը տպվել է 2019 թվականին, չեմ հիշում, կարծեմ Աշնանը, ոմն Եվգենի Սալոցինի ստորագրությամբ, որը պարունակում էր այդ նույն նախադասություններ իրար հետևից, նույն բառապաշարով, իհարկե անպայման ստուգեցի, ով է Եվգենի Սալոցինը, պարզվեց դա լրագրող է, որը երկար տարիներ գրում է Независимый газетаի համար և իր հոդվածների ուղղությունը տարբեր է ոչ միայն Հայաստանի և բացարձակապես Հայաստանի մասին 1-2 անգամ։ Ուզում եմ ասել, որ այս ամենը բավականաչափ տխուր տպավորություն է թողնում և տեղեկատվական, որպես տեղեկատվական պրոդուկտ։ Եվ որպես ես, եթե դա իրոք ինչ-որ մի գեներալի տրամադրված նյութ է, որը արտահոսք է եղել և հայտնվել է լրագրողների ձեռքը, ապա ես շատ մեծ հիասթափություն եմ ապրում այն վերլուծությունների և հետ և նյութերի համար, որակի համար, որոնք տրամադրում է ռուս հետախուզությանը, եթե այսպիսի գործակալներ են աշխատում, որոնք կոպի պաստ են անում Независимый газетаի հոդվածները։ Երկրորդ տարբերակը, որ այդ նյութը մեծ մասամբ մեղմվել է կամ այդ հանրամատչելի փաստերը, ինչ-որ շատ պրիմիտիվ եզրակացությունները, արդեն բազմաթիվ անգամ այսպիսի հրապարակումներ եղել են մեր մամուլում շատ վաղուց, դեռևս հեղափոխությունից առաջ, մի շատ լրատվամիջոցներում հետո արտատպվել են, ցուցակներ են նույնիսկ տպվել, այսպես ասած գործակալների և այլն, և այստեղ մենք համարյա թե ոչ մի բան, ինչը վերաբերում է փաստացի, բացի այդ վճարումների թղթերից, միայն այդ վճարումների թղթերը կարող են համարվել ինչ-որ փաստացի նյութ, որի վրա կարելի է եզրակացություն անել, որ դա այնուամենայնիվ կարող է լինել իրական հետախուզական նյութ, բայց ինչպես եւ հին Սովետում ամեն ինչ այսպես ասած շատ այսպես ասած իմիտացիոն էր, ես կարծում եմ, որ այն մարդիկ, որոնք սպասարկում են այս գեներալին նյութերով, նույնպես բավականաչափ վածած էր որակի նյութեր են տրամադրում և այո, և այսինքն այնուամենայնիվ ինչ-որ տրամադրություններ ուսումնասիրելու բան կա։ Այո, այո, ես շատ մեծ կասկածանքով եմ վերաբերվում այս ամենին և այս մանավանդ թերթից կոպի-փաստը, որը մեզ տրամադրվում է որպես գաղտնի ագենտի, ուրեմն ուղարկած նյութ, դա ուղղակի ես ուղղակի բառը չեմ գտնում
այդպեսի դա։ Ուղղում դրամատուրգությունն է ուսումնասիրում, որ ես կարծում եմ, որ նաև այստեղ ռեակցիան են փորձում իմանալ, իհարկե, հանրության ռեակցիան քաղաքացիների, այն մարդկանց և ուժերի, որոնք այնտեղ արծարծված են, և կա բանալ… Դե մենք հիմա սպասվածից ավելի ռեակցիա են տալիս, կա բանալ տեղեր, օրինակ հայտնաբերել, որ Հայկ Բաբուխանյանը ռուսամետ է, դա որպես հայտնագործություն է, ստեղ ինչ-որ մտեղ հրապարակել, Հատենիկտի ծիծակա, պարոն Գեղամյանը, դա մի քիչ ծիծաղելի է, որ դա որպես հայտնություն ներկայացնելը, այսինքն կան բաներ, որ ցանկացած հանրային կյանքով հետաքրքրվող հայաստանցի գիտի, այդ մարդիկ չեն էլ թաքցրել երբեք, Շպիոնանոյիտունը պատմություն է, մեկ փոքր ինձ համար իսկապես հետաքրքիր կլիներ, եթե այնպիսի մարդկանց մասին ասեին, որի վրա ես նույնիսկ չէի կասկածի, ասենք, հա, բայց այդ ոչ մի այդպիսի նման բան իսկապես չկար։ Իսկ ինչ վերաբերում է Google-ին, մենք մի հաստատ այսպեսի հետաքրքիր հասարակության մեջ ենք ապրում, որտեղ տասնյակ հազարավոր սոցիալական ցանցերի օգտվողներ ունենք, բայց հասարակ մի լուսանկարը, ասենք, Էստոնիայի նախագահի, որտեղ կնոջ շերով մեկը նկարված է տղամարդ, որ իբր թե որդին է, որը հասարակ Google-ով ստուգելով կարելի է պարզել, որ որևէ ազգակցական կապ չունեն եւ այդ կնոջ հետ ոչ մի կապ չունի, ամիսներով շրջանառվում է, ամիսներով։ Եվ ես հավելեմ, որ ինձ համար զարմանալի է, որ լրագրող լավ բնակչությունը չունի այդ մեդիագրագիտության ունակությունը, բայց ամեն հարթուկից այսօր այդ հոդվածը շատ լուրջ կարդացվում է, ռադիո միասն էս կարդացվում է, հեռուստացույցը միասն էս կարդացվում է, ամենտեղ երկու նյութ է կարդացվում, ՊՀԿ քաղաքը ցական պայմանագիրը մենամարտը եւ ես հավում եմ, որ մեդիագրական դաշտը հասել այն մակարդակի, որ ավելի լուրջ եւ հետաքրքիր եւ իրոք ազգին հետաքրքրող թեմա, մենք ասում ենք, ինչու եք վիճում, ինչ է պատահել, ում հետ եմ վիճում, այսինքն ՊՀԿ-ն ինչու է վիճում, գիտեք, քաղաքական դիսկուրսը կարող է տարբեր, գիտեք, ես կարծում եմ, եթե մենք Բրիտանիայի, մեծ Բրիտանիայի խորհրդարանում լինենք 2-3 օր, մենք կլսենք ավելի հետ, ավելի մեզ համար անսովոր այսպիսի դիսկուրսներ, բայց այդ դիսկուրսները երբեք չեն դառնում լրատվամիջոցների հիմնական թեմա, այսինքն թացը չորից է տարանջատել, իրոք հանրությանը և հանրային շահի սպասարկման տեսակետից շատ ավելի կարևոր են այն շատ առանցքային հարցերը, որոնք այսօր մեր երկրի առաջ կանգնած են, սկսած կորոնավիրուսից, իրոք իր ազդեցությունից, չգիտեմ, հանրության տրամադրություններից, կրթության տեսլականից, ոչ թե այդ չափորոշիչներից, որոնց մասին տեղեկությունները նույնպես աղավաղվում են տարբեր լրատվամիջոցներով, բայց դուք էլ ալարում եք հերքեք, որ աղավաղվում են, գիտեք, անընդհատ հերքելով էլ չի ստացվում, որովհետև եթե դու սկսում ես հերքել ամեն մի հարթուկից հնչող կեղծ օրակարգ, դու այլևս որևէ բանի ի վիճը ունակ չես, դու սաղ ամեն վարքյան հերքում ես ինչ-որ բան, և հերքելով, քանի որ այս պահին որպես իշխանության ներկայացուցիչներ մենք այնուամենայնիվ չունենալով մեծ մեդիա ռեսուրս, այնուամենայնիվ ի վիճակ ենք օրակարգ ձևավորել, մենք ավելի շատ, դա երբ պարզունակորենք է, մենք ավելի շատ նպաստում ենք այդ կեղծ օրակարգի կարևորացման, որտեղ կարևորելով կեղծ օրակարգը, մենք հուշում ենք մեր ընտրողներին, բնակչությանը, քաղաքացիներին, որ այսա է իշխանության առաջնահերթությունը, այսերա մասին է իշխանությունը խոսում, այսա է, որ իշխանությանը հուզում է, չնայած դա բացարձակապես այդպես չէ, և ես և իմ գործընկերները շատ-շատ ավելի լուրջ հարցերի շուրջ ենք մեր ժամանակը ծախսում և խորհրդարանում և այդ նիստերի արանքում, մենք օրինագծեր ենք քննարկում, մենք իրոք ռազմավարությունների վերաբերյալ ենք վիճում, բայց այնպես ստացվեց, որ այս ամեն ինչի մեղավորը, ասենք, ԶԼՄ-ներն են, որոնք կարող են մանիպուլացնել, բայց ստեղ ամեն դեպքում կառավարող շրջանը կրում են ամենամեծ պատասխանատվություն և իրենց օգտագործվող և բառապաշար և մոտեցումներ, իրենք հենց թերադրում են նաև օրակարգը, որ երկրի ղեկավարը նման հայտարարություններով Facebook-ում գրում է, բնականաբար դա կարա դառնա մեդիա, ասենք, օրակարգ և քննարկվի։ Մենք պետք է չմոռանանք, որ քաղաքական
կառավարող շրջանակային կամ ամենամեծ օրակարգ ձևավորողները մեդիա ռեսուրս տվողն է։ Ես կարծում եմ, այսինքն մեդիան դուրս եկա, որ մեդիան ինքը վերցնում աղավաղում անում, բայց դա մենք ենք։ Ես նաև ընկալեցի, որ երբեմն տրվում են կեղծ օրակարգերին ոչ մեդիա, այլ կարոշչական հաստատությունը, մեդիայի մասին, բերեք մեդիային հանենք, որովհետև հա մեդիան դա ուղղակի խողովակ է եւ մենք նորից բայց այստեղ մի ուրիշ հանգամանք էլ կա, որ մասնակիցները առաքտվում են այդ կերտորակարգին, որտեղ մեդիան որևէ մեղք չունի, բերեք սա։ Ես մեդիայի մասին առհասարակ չէի խոսում, որովհետև ինձ համար մեդիան դա ընդհանրապես այն խողովակն է, որով այդ դերակատարները իրենց ուղերձները փոխանցում են, եւ դերակատարները կարող են լինել իրական դերակատարներ կամ, ինչպես մենք բոլորս գիտենք, նաեւ տերերը այդ խողովակների, որոնք իրենց քաղաքական օրակարգն են փորձում ձևավորել ամանիպուլացիաներով կամ աղավաղելով ներկա իրավիճակը։ Մենք դրա մասին շատ ենք խոսել, կարծում եմ դրա հետ պետք չի դրա վրա ուշադրություն դարձնել։ Ուրիշ բան ասեմ, երկրի ղեկավարի մասին։ Երկրի ղեկավարը կարող է տալ քաղաքական գնահատական ինչ-որ երևույթին։ Իմ խոսքը նրա մասին է, թե ինչքանով այդ ներխորհրդարանական դիսպուտները պետք է լինեն վերլուծության, չգիտեմ, օր ու գիշեր խոսելու, ոչ էական դիսպուտները, ոչ որոնք չեն վերաբերվում քաղաքական, քաղաքականությանը, իրոք առանցքային հարցերին, որոնց մասին առաջին հերթին չգիտեմ, լրատվամիջոցները որպես հանրային շահի պաշտպանող պետք է ուշադրությունը դարձնեն եւ ձևավորեն դրա վերաբերյալ ինչ որ վերաբերյալ։ Հիմա Գորին Թոնեթո շարունակի, բայց ես մի նշբերանգ նկատեմ նոր։ Հիմա ԲՀԿ-ն եւ ԿՓ-ն մեր նշած այդ օրակարգի մասնակից են, դե սա այլ լոկալ հակամարտություն է, որի թիկունքը պետք է փնտրել որտեղ է։ Ես որ օրակարգի, բայց ուզում հասկանամ, ես ոչ մի օրակարգ չեմ տեսնում։ Ահա, ես էլ էսպես։ Ինչ օրակարգ։ Ուղղակի իմ համար, բայց ամեն դեպքում եւ երկուսի վարկը այդ առումով, իսկականից նույնիսկ չեմ էլ ուզում քննարկեմ, որովհետեւ չի կարելի, այսինքն հանրային խոսքը, քաղաքական խոսք, քաղաքական մտքի արժե զրկելի չես նույն մակարդակի։ Ես կարծում եմ անթույլատրելի է, որովհետև չի կարելի, այսինքն ինչ-որ մակարդակը, էթիկա կա, եթե տալիս են, դու պետքա չգնաս, չսադրվես դրան։ Հա, պետք է լինի ստիրիլ խոսքը։ Չէ, ստիրիլի հարցը չի, խնդիրը հենց ստեղ է, երբ որ մենք ասում ենք կոնտենտի մասին, բովանդակության մասին, երբ որ բովանդակություն թողնում ենք եւ նման ձևով արտահայտում ենք դիրքորոշում, այդպես արվում։ Ես կուզեմ ավելի շատ, եթե խնդիր կա, հստակ ձևակերպեն, եթե 2018 թվականի Ծառուկյանի եւ Նիկոլ Փաշտյանի կամ ԿՊ-ի կամ Բարգավաճ Հայաստանի մասին, հարկ Բարգավաճ միջև ստորագրվել է հուշագիր հեղափոխության մասնակցելու աջակցելու մասին, հստակ քաղաքական գնահատական տրվի, ինչու այն ժամանակ ստորագրվել, ինչ արդյունք է տվել եւ հիմա ինչու այսպես կատարվում եւ քաղաքական գնահատական տվի, հասկանանք ով է արժեքներին դավաճանել, ինչ համոզմունքներ, ինչ քաղաքական խնդիրներ է քանարկել, ոչ թե անձնական մակարդակի վիրավորանքներում մեկը մեկին գիժ ավալի, մեկը մյուսին եսիմ ինչ ավալի, դա քննարկեն։ Ուրում ենած քաղաքական միտքը, ուրում ենած քաղաքական բովանդակությունը եւ ըստ երբ որ ուրիշ մամուլներ, մեդիաներ օգտվում է մանիպուլացտում է, բնականաբար կան այդ ամեն ինչը։ Խոսքը դրա մասին է, եւ այսօր դուք ինձ հարց եք տալու օրակարգի մասին, ես չգիտեմ ինչ օրակարգի մասին խոսեմ, որովհետեւ բովանդակությունը չգիտեմ որն է։ Ախ, շատ ափսոս, որ այդպեսի բան չեք տեսնում, արմեն էլ չի տեսնում, որ բովանդակային բան։ Դե ինչ որ ես կոնե մի բանով ուշեմ, արմեն, ինչ որ բաներ կատարվում են, որոնք ենթադրում են, որ այս քաղաքական մտնոլորտ ձևավորելու կամ դրա իմիտացիան ստանալու, այսպեսի ցանկությամբ են կատարվում, չէ՞ դրանք։ Անշուշտ դա այդպես է, եթե կա խորհրդարան եւ նույնիսկ նախորդ ռեժիմի օրը խորհրդարանում բանավեճի ինչ որ տեղ տրվում էր, որպեսի հանրությունը տեսնի, որ կա շարժ, կա բանավեճ, կան տարբեր կարծիքներ, կա իրարամերժ մոտեցումներ, իհարկե միշտ հաղթում էր մեկ կարծիք, բայց գործընթացը այսպես ցույց էր տրվում։ Ինչ վերաբերում եմ ընդհանրապես մի ռեպլիկ, Բարգավաճ Հայաստանն է դավաճանել սկզբունքներին, երբ որ ստորագրել է այդ հուշագիրը առաջին հերթին, որտեղ Բարգավաճ Հայաստանը նախորդ վարչակարգի աշխարհայացքի հիմնական կրողներից մեկն է, եւ ինչն է իրեն ստիպել այդ հուշագիրը ստորագրել, դա շատ, եւ ինչն է ստիպել ԿՊ-ին գնալ այդ քայլը, իսկապես շատ հետաքրքիր թեմա է, բայց մենք չենք տեղավորվել այստեղ։ Ինձ համար շատ կարեւոր է, որ մենք ունենք որակյալ մեծամասնություն, 2/3-ից ավել։ Եվ շատ կարևոր է, որ եւ կան դիմություն, երկու կուսակցություններ, մեղմ ասած, ընդդիմադիր։ Համակրելի չէ ինձ համար, բայց փաստը, որ իրենք կան,
դա խորհրդարանական ժողովրդավարության կարևորագույն ֆունկցիոնալ պահանջներից։ Եվ այդ վերաբերմունքը երկկողմանի իհարկե բացարձակապես չի համապատասխանում խորհրդարանականության, ինչպես ես եմ այն հասկանում, պահանջներին։ Երբ անթադ մեծամասնությունը հիշեցնում է փոքրամասնության իրենց անցյալում պահվածքի, թեկուզ 18 թվականին ինչ են արել, 18 թվականից առաջ են, սրանք անձնական վիրավորանքներ փոխադարձ, նույնիսկ բռնություն եւ այլն։ Ես վերջի վերջո կուզեի, որ այդ ուժերը երեքն էլ ինչ որ բաց իհարկե խոսքը չի գնում կուլիսային պայմանավորվածության հասնեին խաղի կանոնների վերաբերյալ, բանավեճի կուլտուրայի վերաբերյալ, ինչը կարելի է, ինչը չի կարելի, նախարարին, որը կաբինետ ամբիոնի մոտ կարելի է վիրավորել, թե չի կարելի, նա ի պատասխան պիտի վիրավորի, թե չի պիտի վիրավորի, որտեղ կարելի է քննադատել, բան ինչ պարագայում լիովին արդարացված է, որ ընդդիմությունը բոյկոտի, ասենք, նիստը։ Եվ այլն, եւ այլն։ Եվ մենք խոսում ենք Բրիտանիայի մասին, այդ ամենը այնտեղ կա, այո, այդ մարդիկ, երբ որ նայում ես այդ հայտնի դեբատների օրը, վարչապետ եւ ընդդիմության ղեկավար, ոչ միայն նայում ես, նույնիսկ լսում ես։ Այո, դա թատրոն է։ Այո։ Դարերով հրկված թատրոն։ Բայց այնտեղ այնքան է հրկված կանոնները եւ նստած է խոսնակ, որ անկուսակցական է իմիջալոց, դառնալով խոսնակ միանգամից դուրս է գալիս կուսակցությունից, որը հենց փորձվեն այդ դարերով շրջանակներից գծված անցնել այս կամ այն կողմը։ Մեզանում, որ ասենք, պատկերացեք, չի լուծարում այս խորհրդանը 15 տարի էլ էս, 15 տարի նույնն է լինելու։ Սան բայելու են, նրանք պատասխանելու են, լավ ասացի, սրանց համակիրները ասելու են, ինչ լավ է, տեսակ մեր Փաշինյանին, նրա համակիրները ասելու են, տեսար, ոնց պատասխանեց, բայց ինձ համար քաղաքացական պայմանագիրը այնքան քննադատության տեղ ունի իրենց քաղաքականության մեջ, ինստիտուցիոնալ մոտեցումների մեջ եւ այլն եւ այլն, այ հեղափոխական օրակարգի իրականացման մեջ, որ ես ինձ համար օրինակ տաբուացրել եմ թեմաներ, սորոսականություն, չգիտեմ, այդ արեստական, ասենք ասեմ, հյուսիսից մերշնչված թեմաները, եթե ահանես, կմնա բում քաղաքականությունը, որը եկեք քննարկեք մի օր։ Կամ եթե ուզում են այսպես շարունակեն, թող չքննարկեն, ինչ ասեմ, կգան ուժեր, վախթե ուժ, որոնք պատրաստ կլինեն դրանք առողջ ձևի քննարկել։ Կարծիք կա, հանուշ, որ հեղափոխական իշխանության սխալներն են բերում այսպիսի ներքաղաքական վայրի վերումների, հա՞։ Հանդիպել ես այդպիսի կարծիքով։ Շատ տեղիներ, եւ ուզում եմ հիշեցնեմ այսօրվա վարչապետի։ Որ դա ես հիշեցնեմ։ Ես ուղղակի դուք վերում եք դրան։ Գիտեք, սխալվելու վճռականությունը ճշմարիտ ճանապարհ հրատարակումը, այո, եւ դա կարելի ասել պատասխան է շատ քննադատություններին, եւ դա խոստովանություն է, եւ մյուս կողմից դա նաեւ ինչ որ ձևով ծրագիր է գործողությունների, եւ մենք պետք է հիշենք ամենասկզբից, որ այս իշխանությունը եկել է քաղաքական ամայի տարածք, չունենալով, այս մարդիկ նույն ներառել ես, չունենալով քաղաքական դպրոց անցած, չաճելով այդ կուսակցական դպրոց չանցած, կուսակցականությունը ինչպես որ դա այն հասկացում էր Հայաստանում մերժված, չէ, դա մերժած էր եւ ժողովրդի եւ քաղաքական դաշտի կողմից, եկա ոչ միայն կառուցել, վերակառուցել եւ վերափոխել երկիրը այնպես ինչպես պատկերացնում էր լինելով ընդդիմություն, այլ նաեւ ստեղծել այդ քաղաքական կուլտուրա, ասինքն 2-3 շատ կարեւոր առաքելություն ունենալով և իհարկե շատ մեծ սպասելիքների ֆոնին։ Իհարկե այդ մեր իշխանությունը անգործ չի եւ անում է լավագույնս ամենաազնիվ մղումներով, այնպես ինչպես հասկանում է եւ տեսնում է այն ճանապարհները, որոնք կբերեն մի կողմից մեր երկրի զարգացմանը, մյուս կողմից, այո, քաղաքական առողջ, ես համաձայն եմ եւ աստված հեռու պահի, որ նույն խորթարան 15 տարի մնա, դա շատ վատ է լինելու։ Ես ինքս պատրաստ չեմ 15 տարի լինել խորհրդարանական, բայց այդ առողջ քաղաքական դաշտի ձևավորման համար
ինչքան էլ պարադոքսալ չհնչի, պետք է նույնպես այդ սխալ դիսկուրսը, որը մենք այսօր գուցե որոշ մասով ունենք մեր տեղեկատվական դաշտում, որովհետև որպեսզի դու հասկանաս ինչպես պետք չէ կամ ինչպես պետք է, դու պետք է տեսնես եւ լավը եւ վատը, դու պետք է գործես, դու պետք է սխալվես եւ քո սխալների վրա սովորես ոչ միայն դու, այլ նաեւ այն ապագա քաղաքական ուժերը, որոնք նայելով քեզ եւ քո գործողություններին եւ դասեր են քաղում քո գործողություններից, մյուս կողմից զարգանում են եւ դառնում են ավելի փորձառու, սովորելով ոչ թե մենք մեր սխալների վրա ենք սովորում, բայց մենք ցանկանում ենք, որ մեր սխալների վրա սովորեն մեզանից հետո էկողները։ Եվ այդ տեսակետից ես չեմ նայում, միայն այսօրվա օրվա մասին չեմ խոսում, ես խոսում եմ մեծ պատկերի տեսակետից եւ տեսնում եմ, որ այո, ցավոտ է, այո, մեկ-մեկ հասարակությունը մեզ փորձում է սովորեցնել, թե ինչպիսին պետք է լինի խորհրդարանը, ինչպիսին պետք է լինի քաղաքական դիսկուրսը, դա էլ է շատ լավ, որովհետև հասարակությունը չի տեսել այդպիսի բան, ոչ լավ, ոչ վատ, եւ այսօր նույնպես մեր հասարակությունը տեսնում է, որ քաղաքականությունը դա ոչ թե ընտրյալների, ոչ թե, չգիտեմ, լավ պապայի բալաների գործ է, այլ այն գործն է, որը մեր նման սովորական հասարակ մարդիկ, որոնք եկել են իշխանության այդ լավ մղումներով, նշանակում է, որ իրենք էլ կար, գուցե իրենք ավելի լավ կլինեն մեզնից հետո։ Այսինքն սխալվելը գին ունի եւ անողը գիտակցում է, որ այդ գինը պետք է վճարի, հա, գոր։ Բեր այս համարձակնոտայով խոսենք, հա, եթե դեմ չես։ Իհարկե, ամեն տեղը հնարավոր է սխալվել, բայց մենք պետք է հասկանանք, արդյոք սխալվելուց առաջ նույն օրակարգով ինչ տեսակ քննարկումներ է եղել եւ արդյոք հաշվի առել հնարավորությունը հասարակության։ Եվ մեր գործընկերը նշում է, որ անփորձություն կա եւ կարեւոր է ամայի դաշտում։ Ես պետք է բերեմ մի բան, որ ես կամ Արմենը կամ կան տարբեր հասարակության մեջ մարդիկ, որոնք 2018 թվականից չեն հայտնվել քաղաքականության մեջ։ Մենք 20 տարվա քաղաքական փորձառություն ունենք։ Մենք շատ բաներ կա, որ պատկերացնում ենք եւ ժամանակին զգուշացրել ենք եւ տեղեկացնում ենք այդ ամեն ինչի մասին։ Ես ընդունում եմ սխալվելու, որ ճիշտը սա է, ոչ թե։ Այո, եւ այստեղ շատ կա։ Մի որոշ ժամանակ հետո պարզվի, որ այնուամենայնիվ այդ սխալը ավելի հեռանկարային սխալ է։ Չէ, չի լինում այդպես։ Չի լինում, չի լինում, որովհետեւ տեսեք, ես դու այնուամենայնիվ այդ դասական ճշմարիտ ճանապարհի կողմնակիցն ես, որ պետք է։ Այո, տեսեք ոնց է, եթե մասնակցայ լինի որոշման ընդունման գործընթաց եւ իհարկե հնարավորություն տրված լինի բոլոր ուժերին, այսինքն տեսեք մեր երկիրը այսօր սեկանից պրոբլեմ ունի քաղաքական միտ ձևավորելը, որտեղ այդ ռեսուրսը չունենք եւ մարդկային կապիտալը ցավոք սրտի քաղաքական միտքը 20-30 տարին ամայացրել է, բայց արդյոք մենք կարողացանք ներառել բոլոր հնարավոր մարդկանց եւ լավագույնս օգտագործենք այդ ներուժը, թե չէ։ Հասկանալի։ Մի օրինակ միջև արմենը կշարունակի իմ մեջ։ Տասնհինգական դատական օրինակը մտապահվել է, որովհետեւ ես այդ օրերին դեռ շատ ակտիվ աշխատում եմ եւ երբ որ ձևավորվում էր Քայլերթը եւ հեղափոխության այդ այբուբենը նոր էր գրվում, այդ թերահավատությունը, քմծի ծաղը, ծաղրանքը, ես հիշում եմ հանրապետականների այդ բանի մտքերը եւ ելքի ներսում թերահավատությունը, որովհետեւ երկը այդ պահին արագ բան եղավ, բաժանվեց եւ այն մի մասը ասում էր, որ դուք սխալ ճանապարհով եք գնում, ճիշտը սա է, չէ՞, չասենք ինչ ճանապարհներ, ով ինչ էր ասում, բայց հետո մարդիկ ապացուցեցին, որ այդ սխալն էր միակ հնարավոր ճանապարհը, որը բերեց այսպիսի փոփոխության, չէ՞, կարծո՞ւմ եք գուցե ելքի մեջ մտածել եք սխալը։ Ես այս մի օրինակը հիշեցի, չէ՞, բայց տեսեք, եթե նույն ժամանակաշրջանում դու գնաք եւ նայեք 2018 թվականի մինչեւ Քայլերթի նախապատրական շրջանում քաղաքացիական եւ մինչ այդ եղած քաղաքականապես ոչ կուսակցական քաղաքական ակտիվության ներսում գնացող քննարկումները եւ Քայլերթի ժամանակ դրանց մասնակցությամբ հեղափոխության ընթացքում կմտածեք, որ լիքը մարդիկ կարծել են, որ դա շատ ճիշտ քաղաքականություն է եւ դա կհաջողվի հաջողության եւ պետք է լինի ապակենտրոն։ Ուստի հանրապետական երկի մեջ այդպես մտածել են, բայց այնպես չի, որ հանրության մեջ շրջանակ չի, որ այդպես չի մտածել։ Եվ հետո ուրիշ խնդիր կա։ Պետական ինստիտուցիոն համակարգ կառուցելը եւ հեղափոխական գործնականները որոշակի նրբություններ ունեն, միշտ տարբերություններ ունեն։ Սա գիտություն է, քաղաքագիտությունը, դա ուղղակի միայն իմպրովիզ չի։ Քաղաքագիտությունը գիտություն է, կառավարությունը գիտություն է, համակարգ ձևավորելու գիտություն է, որին է սկզբունքները եւ նորմերը, որոնք մարդիկ պետք է տիրապետեն եւ ըստ այդմ կառավարեն եւ ստեղծեն համակարգ։ Ծանոթացան տեղ չի, էլի, ինչ որ մի պահ կա, որտեղ ստանդարտ նորմեր կան, այսպես պետք է անես, որ այսպես լինի, ուրիշ ձև չկա։ Գիտեք,
քանի որ արդեն մենք արտարծեցինք պարոն Փաշինյանի գրվածը, ինձ համար ինձ մոտ երկակի տպավորություն է, մի անգամ դրական էլ ասեմ, հանգիստ լեզու, առանց այսօրվա մոդայի կես անեցքի եւ հայրենիքի տեքստ, կարծիք, մոտեցում ոչ ունելի է, որովհետեւ ինքը ունի շատ համակիրներ եւ հուսով եմ դա ինչ որ կերպ իրենց համակարգելու, այսպես դրական օրինակով համակարգելու միջոց, որպես շատ դրական երևույթ է։ Հիմա այն ինչ որ շատ լավ փորձեմ քննադատել գովելով, շատ լավ տեքստը, եթե պատկերացնենք, օրինակ ես կարող եի դա պատկերացնել, որ մի մեծ կորպորացիայի գլխավոր տնօրեն, ասենք համաշխարհային այսպես մասշտաբի ընկերության, իր բաժնետերերին, ընկերության եւ աշխատողներին համոզում է, որ այս ճանապարհը, այո, մենք ռիսկային ենք, մենք այլ կերպ ենք մտածում եւ այլն, բայց մենք հաջողվում ենք, հենց մեր այս ռիսկի գնալով, ընդհանուր կարծիքի տեսակետից սխալ քայլերով։ Բայց խնդիրն այն է, որ հայ ժողովրդի ճնշող մեծ ամասնությունը այդ կորպորացիայի մեջ չի մտնում։ Եվ խնդիրը այն չէ, կհաջողվի պարոն Փաշինյանի քաղաքական թիմը, թե չի հաջողվի, ընտրություններում կհաղթի, թե չի հաղթի, ինքը կլինի վարչապետ, թե չի լինի, ինձ դա այդքան էլ չի հետաքրքրում, անկեղծ ասած։ Ինձ հետաքրքրում է, թե իմ երեխան ինչպեսի Հայաստանում է ապրել։ Այդ տեսակետից արդեն բացարձակապես այլ վերլուծություն է պահանջում և ԿՊ-ի անցած ուղին, և պարոն Փաշինյանի տեքստը, հանգիստ նորմալ տեքստի համարժեք վերլուծության մասին է խոսքը, առանց այդ նորմալ մթնոլորտում։ Եվ արդյոք այդ սխալների կուտակման արդյունք չէ հաջող սխալները, արդյոք որակական փոփոխություն չի տալիս քանակ այդ սխալների, օրինակ արդյոք ժամանակին հարակերպի հարցում, պարոն Փաշինյանը դա մեջբերում է, հարակերպի հարցում, ընտրությունների արդյունքները փաստորեն ճանաչելու հարցում, այդ որոշումները չեն բերում նրան, որ մենք մինչև այսօր քաղաքական գնահատական չունենք նախորդ ռեժիմի, որը ըստ ինձ, չգիտեմ գոլեգաները կաման կլինեն թե ոչ, շատ կարևոր է, եւ այլն։ Սա արդեն քննարկման եւ բանավեճի հարց է, բայց ինքը փաստը, որ այդ HTTP չակետավոր բանավեճից գրեթե հաջորդ օրը վարչապետը անցավ այլ լեզվի, այլ փաստարկման, ես կարծում եմ կարող է լավ սկիզբ լինել հանրային նորմալ բանավեճի, այսպես։ Անուշյան, դե համի ես մի ուղղակի երկու բան ասեմ, առաջինը իհարկե անդրադառնամ ձեր սխալի կոնցեպտին, ես կարծում եմ մենք այստեղ տարբեր ընկալումներ ունենք, դուք խոսեցիք բացարձակ սխալի մասին, բայց վարչապետի տեքստում ես անձամբ տեսա այդ հարաբերական սխալի կոնցեպտը, երբ որ ցանկացած գործողություն ճիշտ է որոշ մարդկանց տեսակետից, եւ չկա այդպիսի գործողություն, մանավանդ եթե դու պատասխանատվություն ես կրում մի ամբողջ երկրի համար, որը ճիշտ կլինի բոլորի տեսակետից, եւ այդ տեսակետից վարչապետի տեքստը պետք է դիտարկել որպես սխալ, այո, ցանկացած մեր գործողություն որևէ մեկը կգտնվի, ով սխալ կհամարի այդ գործողությունը, եւ այդ համատեքստում եմ ես հասկանում այդ ամենը, ոչ թե բացարձակ սխալների մասին։ Ամենից ասում եք, կարևորը չեք ասում, որ իշխանությունը կորցնելու վաղ չունեցողի մոտեցում է դա, դա ամենակարևոր բանն է, գիտեք։ Իրականում եթե դու ամեն ինչ անելու ես իշխանությունը պահելու համար, չես խոսի անպայման, այդ համարձակությունը չես ունենա, եւ ուզում եմ այն ապագայի համար դա ամենակարևոր բանը կլինի Հայաստան։ Այո, ինձ համար էլ քան բնական է նվեր, որ ես ուղակի համաձայն չես դու։ Չէ, չէ, համաձայն չեմ, եւ այստեղ մի կարևոր նրբություն կա։ Այո, հենց ամբողջ խնդիրը նրա մեջ է, որ ներկա կառավարող շրջանակ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ իրեն կառավարող մեծամասնություն են, եւ իրեն կարող է կարծում են ճիշտ է հարաբերական սխալը, մյուսները կարծում են սխալ է, բայց մենք մի բան պետք է ասենք, այստեղ կարևորը հիմնախնդրի խորքը, այսինքն Հայաստանի խնդիրը որն է։ 20-30 տարվա ընթացքում Հայաստանում բաց են մնացել պետականության հիմքերի, ոնց որ հիմքերի կախ են մնացել։ Մենք այդ հարցերը պետք է լուծենք քաղաքական նոր համակարգ կառուցելու ժամանակ,
Ես կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր է կոնսենսուսային որոշումները, եւ ես ընդհանրապես կապ չունի դուք բացարձակ մեծամասնություն ունեք, որ այկեր մեծամասնություն ունեք, թե չէ։ Երբ որ դա կոնսենսով չի լինում, իրավիճակը ստեղծվել է այս երկրում, ապագայում որ ուժը որ եկավ, ինքը հերթին փոփոխել է, եւ մենք ստաբիլություն չենք ունենալ։ Դուք գրեցիք Անգլիայի օրինակ արմենավելի մանրամասնացնես, իրենց մոտ կապ չունի, իրենք ձախ են, աջ են, ընդդիմադրեն, կառավարող ուժ են, թե չէ, կա որոշակի պետականության նկատմամբ որոշակի համակարգեր, որոնք նրանք բոլորը համաձայն են, որ դա անփոփոխ է, դա պետք է զարգացվի։ Խնդիրը այս հարցերի վերաբերյալ կոնսենսուսային որոշումների ընդունման մեջ է։ Թե հետ տնտեսական քաղաքականության մեջ այս պայդրությամբ կառավարող ուժը որ ուղղությանը կնպատակարմար կտնի, զարգ կտա, կհաջողի, լավ կլինի, այս մի ընթացքում չի հաջողի, դրա մասին ոչ ոք չի խոսում։ Խնդիրը արդարադատության, խնդիրը քաղաքական ռեֆորմների, թե քաղաքական գնահատականի եւ անցյալին եւ ընդհանրապես այս արդարությունը վերականգնելու հարցերի մասին է խոսքը, որը պետք է կոնսենսուսին եւ ընդհանրապես կապ չունի դու 70% եք դա։ Ես ուզում եմ ուղղակի հասկանամ, կոնսենսուս ասելով ինձ համար կոնսենսուսը դա ձևավորված քաղաքական էլիտայի պարագայում քաղաքական էլիտաների հետ կոնսենսուսն է։ Ինձ թվում է դա մի եւս մեկ հաղորդման թեմա է, եւ մենք պետք է արդեն էական քննարկումներին հասանք։ Սկզբից պետք է մենք հասկանանք երկուստեք, թե ինչ ենք մենք հասկանում կոնսենսուսի եւ ինչ ենք մենք հասկանում քաղաքական էլիտայի առհասարակ Այս հարցերը, որ մենք կարող ենք քննարկել, չէ՞ տեսեք։ Այս հարցերը, որ դուք հիմա ասում եք, եթե դա դառնա դիսկուս քննարկի, այս ուզում եմ որ դա դառնա։ Բա տեսեք, հիմա դուք ասում եք ուզում եք քննարկվի, դուք ունեք կառավարող ուժ ունեք, ազգային ժողովի պատգամավոր եք, դուք ունեք հսկայական ռեսուրս նրա նման քննարկումներ ծավալել, դիսկուս ստեղծելու, բայց դրան փոխարեն մենք այդ հարցերը չենք քննարկում, որ կամ նկարող հարցերն են։ Այսինքն մենք մեր ռեսուրսով եթե դա պետք է ստեղծենք անել, այդ դեպքում ազգային ժողովը կամ խորհրդանեն լավագույն հարթակն է, որ կարի այդ քննարկումը, ինչի՞ չի լինում այդ քննարկումները։ Ինչի՞ այդ դիսկուրսները չի ծավալում, ով պետք է նախաձեռնի։ Խնդիր չկա, մենք կարող ենք, ես ինքս եւ անձնապես եւ մեր կուսակցությունը, մենք այդ փորձառությունն ենք, հմտություն ենք, եթե ուզում եք կարող եք հրավիրել ազգային ժողով, ես կարող եմ գալ այդ դիսկուրսները ձևավորելու, քննարկելու, սխեմաներ անելու, որը փորձառությունն է, որտեղ դա ինձ ըստ իս շատ կարևոր փորձառություն է։ Հսկայական ռեսուրսի մասին ուղղակի ասեմ, որ դա մեկ օգնական է իմ հսկայական։ Չէ, ես որ ասեմ կոնկրետ ձեզ նկատի ունեմ, ես նկատի ունեմ որպես խմբակցություն, որպես ամեն դեպքում մենք միշտ բաց ենք ցանկացած քննարկման համար, եւ եթե լինի այսպիսի քննարկման հրավեր, եւ ես եւ համոզված եմ իմ գործընկերներից շատերը մեծ սիրով կկիսվեն իրենց տեսլականով, որովհետեւ մեզ համար շատ կարեւոր է այդ քաղաքական երկխոսությունը։ Շատ ավելի ժամանակը թերա, բայց ես Արմենին ուզում էի հարցնել, բայց կարճ պատասխան էի ուզում սպասել, որովհետեւ ժամանակ չկա։ Երբեւե մտածել ես ինչու Հայաստանի որևէ ղեկավար պաշտոնը թողնելուց հետո որը ղեկավարը չենք հանդիպում Երևանյան պարս սրճարանում նստած իր համար կարևոր բան է, եւ դեռ 18 թվին մենք դա քննարկում ենք, դեռ նոր էր ընտրվում Արարատը Միրզոյան, նոր ընտրվեց նախ այդ տիպ։ Գիտեք ինչն է խնդիրը, ես ասեմ, այդ հաշվարկը, թե եկ ես այնպես կառավարեմ, որ հետո իրավունք ունենամ բարոյական եւ ընդհանրապես փաստացի իրավունք ունենամ այդպես ապրելու, չի հաշվարկվում։ Այդ իշխանության հորձանուտը այնպես է մարդկանց տանում իր հետևից, որ մարդիկ ապրում են այլ, բայց հետո 10 տարուց պարզվում, որ ամենակարևորը վերջի վերջո դա էր։ Այսինքն, կարծես թե կարևոր շատույն խնդիրներ լուծելուց մարդիկ կորցնում են ամենակարևորը՝ հարազատ հասարակության մեջ արժանապատիվ ապրելու այսուհետ եւս իրավունք։ Շնորհակալություն։ Արմեն Հովանեսյան, Գոր Հակոբյան, Անուշ Վեգոյան, քննարկման մասնակիցները։